համար 23 Հայաստանի Հանրապետության 2024 թվականի պետական բյուջեի մասին օրենքում վերաբաշխում փոփոխություններ եւ լրացումներ Հայաստանի Հանրապետության կառավարության 2023 թվականի դեկտեմբերի 28-ի համար 23-23-ն որոշման մեջ փոփոխություններ եւ լրացումներ կատարելու մասին հարցազեկուցող կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարար Ժաննա Անդրեասյան, համեցեկտիկին Անդրեասյան։ Շնորհակալություն մեծ արգո վարչապետ, հարգելի գործընկերներ, այս նախագծով նախատեսվում է կրթության, գիտության, մշակույթի եւ սպորտի նախարարությանը 2024 թվականի պետական բյուջեով կրթահամալիրների կառուցման համար նախատեսված գումարի շրջանակներում կատարել վերաբաշխում կատարողների միջև 2.920 միլիոն դրամի չափով արդյունքում քաղաքաշինության կոմիտեից Հայաստանի տարածքային զարգացման հիմնադրամի փոխանցելով 10 կրթահամալիրի կառուցման աշխատանքների պատվիրատու մարմնի լիազորությունները։ Այդ ուրեմն կրթահամալիրներն են Արագածոտնի մարզում Ճարճակիսի կրթահամալիրը, Գեղարքունիքում Կախակնի Արեգունու Փոքր Մասրիկի և Մաքենիսի կրթահամալիրները, Լոռու մարզում Բազումի, Միխայլովկայի և Կաթնարատի ու Գարգարի կրթահամալիրները և Սյունիքի մարզում Շաքի կրթահամալիրը։ Միևնույն ժամանակ նախագծով նախատեսվում է նախարարության և Գեղարքունիքի մարզպետի աշխատակազմի ենթակայությամբ գործող 5 հանրակրթական դպրոցին հատկացնել կապիտալ դրամաշնորներ 31 միլիոն 448 հազար դրամի չափով, իրենց խնայողությունների հաշվին անհրաժեշտ սարքավորումները ձեռք բերելու և նաև աշխատանքները իրականացնելու համար, և այդ նպատակով են օգտագործելու դպրոցները այս հատկացվող գումարները։ Ընդհանուր առմամբ այս նախագիծը ևս մեկ աշխատանք է 300 դպրոց 500 մանկապարտեզների խոշորածավալ ծրագրի շրջանակներում, ինչպես նաև դպրոցների գույքային ու շենքային պայմանների բարելավման ընթացիկ ծրագրերում։ Ընդրում եմ հաստատել, շնորհակալություն։ Տիկին Անդրեասյան, կթվարկեք, որ դպրոցներին ենք ֆինանսավորում նաև տալիս։ Այո, ուրեմն կապիտալ դրամաշնորներ են հատկացվում Երևանի լսողության խանգարումներ ունեցող երեխաների հատուկ կրթահամալիրին, ճաշարանի գույքի ձեռքբերման համար, Ալավերդու Շահումյանի անվան թիվ 5 ավակ դպրոցին տեսախցիկների ձեռքբերման համար, Գյումրու թիվ 45 միջնակարգ դպրոցին էլեկտրոնային գրատախտակի ձեռքբերման համար, Վանևանի միջնակարգ դպրոցին ջեռուցման աշխատանքների համար, Ճամբարակի թիվ 4 միջնակարգ դպրոցին նույնպես ջեռուցման աշխատանքների իրականացման համար։ Իսկ կրթահամալիրների կառուցման մասին խոսքը ճիշտ է, իսկ հիմա մենք նախագծման փուլում ենք, թե արդեն շինարարության փուլ ենք մտել, ունենք տեղեկություն դրա մասին։ Ընդհանուր առմամբ, պարոն վարչապետ, մի քանի ընդհանուր թվեր կուզեի ներկայացնել այս պահին, այս որոշմամբ փոփոխություններն էլ հաշվի առնելով, մենք ունենք ընդհանուր 133 օբյեկտներ, որոնք գտնվում են տարածքային զարգացման հիմնադրամի պատվիրատվության շրջանակներում, և դրանց մեջ ուրեմն 85 դպրոցներ են և 48 կրթահամալիրներ։ Քաղաքաշինության կոմիտեի տիրույթում 95 ուրեմն օբյեկտներ են, որոնցից 59 դպրոցներ և 36 կրթահամալիրներ։ Այս պահին մենք ունենք շինարարության փուլում գտնվող 107 օբյեկտներ ընդհանուր առմամբ, և դրանք բոլորը գտնվում են շինարարության փուլում, մի մասը կավարտվի նաև այս տարվա ընթացքում, և արդեն իսկ ավարտված ունենք 27 ուրեմն ուսումնական հաստատություններ, այսինքն ընդհանուր առմամբ այս պահին 134 հաստատություններով կամ ավարտել ենք աշխատանքները, կամ շինարարության փուլում ենք, մնացածը արդեն ավելի նախագծման և մրցութային գործընթացներում են։ Դե, մենք ի սկզբանե ասել ենք, որ դպրոցների 300 կառուցում, վերակառուցում կամ հիմնանորոգում, հիմա նաև մենք ընթացիկ պրոցեսը կառավարելով, նաև ինչքան հասկանում եմ, մենք հիմա առաջիկայում նաև հիմնանորոգման հետ կապված խնդիրները կակտիվացնենք, որովհետև մի մասում մենք ունենանք զրոյից կառուցում դպրոցի կամ կրթահամալիրի, մի մասում կունենանք հիմնանորոգում, մյուս մասին կունենանք վերակառուցում։ Պարոն Խաչատրյան, ինչպես եք գնահատում ընթացքը մեր ծրագրի իրականացման։ Շնորհակալություն մեծ արգելի վարչապետ, հարգելի գործընկերներ, նախ պարոն վարչապետ, հստակեցնեմ, որ այն 10-ը, որ Տիկին Անդրեասյանը նշեց, որ այս վերաբաշխման եղանակով տարածքային զարգացման հիմնադրամին սահմանում ենք որպես կատարող պատասխանատու, սրանք նոր սկսվողներն են, որոնք տիպային նախագծեր են, մենք ըստ էության արդյունքի ենք տոմ տիպային նախագիծը, արդեն տեղակապումը և շինարարությունը մեկ
կատարող կապալառու կազմակերպության պայմանագրի շրջանակներում կշարունակի իրականացվել, էլի հստակեցնելու համար մենք այս պրոցեսում անցյալ աշնանը մեկնարկած մոտ 90 կրթական հաստատությունների, դպրոցների կամ հանրակրթարանների կրթահամալիրների ըստ էության նոր սկսվող գործընթացներ ենք կառավարում, մեծամասամբ արդեն մրցույթները կատարված են դրանցից 90-ից, որոնք որ այս մեր միջև ամառ նախատեսված պլանն են, մոտ 10-15-ը այս ամսվա ընթացքում ավարտին կհասնենք, և ինչպես դուք նշեցիք, մեկ ուրիշ փաթեթ հիմնանորոգումների պատրաստում ենք, դրանք հիմնականում 80-ականներից հետո կառուցված դպրոցներն են, որոնք շենքային գնահատման պայմանների տեսանկյունից համարվում են բավարար, և մենք այնտեղ հիմնական խնդիրներ ենք լուծում ներքին պայմանների ջերմակայունության, սանիտարական պայմանների նորացման, թարմացման խնդիրներն ենք լուծում, այս ամռանը արդեն թվով առնվազն 50 դպրոցների փաթեթ կունենանք, և դրանք նույնպես առանձին նախագծերով կբերենք կառավարության հաստատմանը։ Կշարունակենք նաև, պարոն վարչապետ, որովհետև մեր պլանն է այս երկրորդ խումբը առնվազն 150-ի հասցնել, առանձնահատկությունը նաև, որ մենք այս 50-ի օրինակով մի հատ կփորձարկենք, կհասկանանք ինչ եղանակով ենք մենք առանձնացնում, ընդհանուր մոտեցումներ կամրագրենք, և արդեն հաջորդ տարվա ընթացքում կշարունակենք նաև մյուս 100-ը։ Դե որակ հետ կապված խնդիրների, ստանդարտների հետ կապված խնդիրների շուրջ պայմանավորվել ենք, որ պիտի աշխատենք, պան Վարդանյան, ինչ ենք անում այդ ուղղությամբ։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, ամենօրյա հսկողություն ենք իրականացնում, ակտիվ աշխատում ենք մարզերի մեր գործընկերների հետ, մարզպետարանի, հիմնականում աշխատանքները գնում են առանց լուրջ խնդիրների, բայց որոշ տեղեր արձանագրվում են, օրինակ երկու օր առաջ Գեղարքունիքի մարզի շատ ջրեքի դպրոցում մարզպետարանի մեր գործընկերների հետ ուսումնասիրության արդյունքում պարզեցինք, որ շեղումները այնպիսի են, որ հնարավոր չի լուծում տալ վերականգնել, և հանձնաժողովը որոշում կայացրեց, որպեսզի այդ մի մասնաշենքը ապամոնտաժվի, և շինարարը իր ուժերով ապամոնտաժել է, և պետք է իրականացնի իր ուժերով այդ ապամոնտաժված հատվածի շինարարությունը։ Տեղեր կան, որ զուգահեռաբար շինարարությանը մենք ուսումնասիրում ենք նաև նախագծային լուծումները, և հնարավորինս ձգտում ենք բարելավել այն փորձի հիման վրա, որը կուտակել ենք այս նախորդող ժամանակահատվածի ընթացքում։ Մեկ երկու այդպիսի դեպքեր ունենք, որոնք պետք է ապամոնտաժվեն, մեկը արդեն ապամոնտաժել ենք, հաջորդը առաջիկայում հանձնաժողովի եզրակացություն լինելուց հետո կապամոնտաժենք, մնացած տեղերում որակի լուրջ խնդիրներ չունենք, բոլորը շտկվող են, արձանագրվում են, և կշտկենք, առաջ կգնանք առանց որակական լուրջ խնդիրների։ Շատ լավ, ինչքան էլ հասկանում ենք, որ ցավալի է, որ այդ ապամոնտաժման գործընթացը ժամանակը տանում, մեր պլանները հետ են ընկնում, բայց մենք պետք է սկզբունքային գտնվենք, որովհետև 1-2-3 այդպիսի նախադեպերը նաև մեր հարգելի շինարարներին հստակ ուղերձ կլինեն, որ այդտեղ պետք չի անել, այսինքն շահավետ չի նաև իրանց համար այդպես վարվել, իհարկե հեշտ չի լինելու, ենթադրում եմ տարբեր բողոքարկումներ կլինեն, և այլն կընկնենք երբեմն դատական պրոցեսների մեջ, որոնք հնարավորա տարիներ տևեն, բայց կապ չունի, մենք պետք է այդ ճանապարհով գնանք, բայց ես գիտեք ինչի շուրջ եմ ուզում նաև, ինչի վրա եմ ուզում մեր բոլորի ուշադրությունը հրավիրել, սոցիալ հոգեբանական մակարդակում կա նաև այսպիսի մի բան, որ հիմա խորհրդային միության ժամանակներից մեր ընկալման մեջ կա պետականի և սեփականի մեջ ճեղքը, այսինքն ինչ-որ պետականը մենք այլ կերպ ենք ընկալում, ինչ-որ սեփականը մենք այլ կերպ ենք ընկալում, ընդ որում սա սոցիալական ծագման հետ և բանի հետ այդքան էլ ուղղակի կապ չունի։ Հիմա ենթադրենք մարդը, երբ որ բնակարանն է նորոգում, մի մարդ այդ նորոգման վրա ծախսում է 500,000 իր հնարավորության սահմաններում, մյուսը մի քիչ պակաս, մյուսը մի քիչ ավել, բայց եթե նույն գնային սեգմենտի մեջ մենք հիմա ասենք գնում ենք, մտնում ենք օրինակ դպրոց, չէ՞, բանաձև դուրս բերենք մի քառակուսի մետրի վրա, ինչքան գումարա վաճառվում,
ծախսվում։ Եվ գնանք այդ նույն բանաձևով, գնացինք մտանք դպրոց, տեսանք այնտեղ օրինակ սալիկը ինչ է, բանը ծորակ, ինչ ծորակ է դրած օրինակ։ Եվ գնանք այդ նույն գնային սեգմենտի մեջ մի հատ մասնավոր տուն, որը սոցիալական նույն նշաձողի մեջ է։ Եվ մենակ այդ երկու ծորակները, սենց ուղղակի որ շոշափենք կամ վիզուալն արենք, այ իրանց մեջ այսքան տարբերություն կա։ Բայց ինքը միավորի վրա նույն գումարն է ծախսվում։ Եվ հələ մի բան էլ այն տարբերությամբ, որ այս դեպքում ծախսողը շահույթ է ստանում արդյունքում, ինչ որ մի հատ շահույթ ստանում է, այս դեպքում միայն ծախսում է։ Եվ այս սոցիալ հոգեբանական մակարդակում մենք չենք կարողանում այս խնդիրը հաղթահարել։ Որովհետև այդ նույն վերցնենք գնդակը, չէ՞, գնդակ, օրինակ, սովորական գնդակ։ Երբ որ նույն գնային սեգմենտի մեջ մարդ իր երեխային գնդակ է նվիրել, նույն գնային սեգմենտ, նույն սոցիալական վիճակի մարդը։ Եվ մենք այդ նույն երեխայի համար գնդակ ենք ձեռք բերել մեր ընթացակարգերով, որ այդ երկու, ասենք, միջին վիճակագրական քաղաքացու իր երեխային նվիրած գնդակը և մեր ընթացակարգերով ձեռք բերած գնդակը, սենց ուղղակի դնենք իրար կողքին նայենք, արդեն այդ տարբերությունը մենք կզգանք։ Այսինքն սա մի պրոբլեմա, որ էլ չեմ ասում, եթե շոշափենք, էլ չեմ ասում, եթե սկսենք այդ գնդակի հետ ինչ-որ գործողություն անել։ Այսինքն սրանք հարցերը ես չգիտեմ կառավարության որ որոշման մեջ ինչ փոխենք, որ այս խնդիրը լուծվի։ Հա փոխենք, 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 բայց այստեղ պետք է սրա մասին խոսալ։ Եվ պետք է հասկանալ սա ինչ խնդիր է, սա հոգեբանական մակարդակի խնդիր է, սոցիալ հոգեբանական մակարդակի խնդիր է։ Մենք այսօր չզեկուցվողներով էլի գույքի ձեռքբերման, գույքի ձեռք մարզադահլիճների և մարզադպրոցների համար գույքի ձեռքբերման մասին որոշում կայացրեցինք։ Ես այդ որոշմանը հետ կապված, որ նայում էի, դրա մասին էի մտածում։ Օրինակ ես բանարի ինքս ինձ բռնեցի եմ մտքի վրա, օրինակ վախենում եմ, ասեմ հլա եկեք գնանք տենանք այդ ինչ գույք ենք ձեռք բերել, որովհետև վստահ չեմ, որ կգնանք և այդ նույն գնային սեգմենտի մեջ երեխայի, այսինքն մենք մեր երեխայի համար ինչ մեր նկատում եմ մեր ընտանիքի ներսում ինչ նույն գնային սեգմենտի մեջ ինչ որ ձեռք կբերենք, այդ նույնն ենք ձեռք բերել։ Բայց ես չգիտեմ գործողությունը, որն այն կոճակը, որին պետք է այստեղ սեղմենք և գնանք տենանք ընդեղ այդ հարցը լուծված է։ Պետք է հետևողական աշխատենք ուղղակի և որակի ստանդարտների մասին պետք է, ընդ որում ասում եմ, դա ամեն տեղ է, աթոռ կլինի, սեղան կլինի, ծորակ կլինի, չգիտեմ ինչ կլինի, գիրք կլինի, աթոռ կլինի, բասկաթոռ կլինի, ամենուր է, նայում ես ասում ես, հա սա պետական է, նայում ես ասում ես, հա սա սեփական է, որովհետև ես չգիտեմ դա որտեղ աշխատում, ինչ ոնց է այդ ապարատը աշխատում, բայց սա ակնհայտ փաստ է, մենք չենք կարողանում դա հաղթահարել, բայց երևի սխալել է, այտենց մտածել են եմ ասում, որ կա մի գործողություն կամ կառավարության մի որոշման մեջ նախադասությունը փոխենք և այդ հարցը կլուծվի։ Իհարկե նախադասության վրա պետք է աշխատել, բայց սա ուրիշ խնդիր է, որին մենք պետք է ուսումնասիրենք, հետազոտենք այդ խնդիրը։ Եվ ես ուզում եմ այս ուղղությամբ մենք աշխատենք։ Համեցեք։ Շնորհակալություն, պարոն վարչապետ, իհարկե դա շատ բարդ հարց է և այդտեղ ռիսկերի նվազեցման ամեն դեպքում մեխանիզմներ կան, տեխնիկական առաջադրանքներն ու բնութագրերը պետք է ավելի պատշաճ գրվեն, որովհետև այս ամբողջ ընթացքում մեր ունեցած խնդիրները վերհանելով նաև շատ հաճախ պարզ էր դառնում, որ այդ խնդրի նկարագրությունը մեր մոտ բավարար չի, օրինակ երբ որ մենք որոշակի գույք ենք ձեռք բերում, որի որակով հետագայում բավարարված չենք, այնուհետև պարզ է դառնում, որ այն պարամետրերը, որոնք մեզ չեն բավարարում, օրինակ տեխնիկական առաջադրանքում ուղղակի նշված չեն, կամ այնպես անորոշ են ձևակերպված, որ հնարավոր են դարձրել նաև այդպիսի գույքի, օրինակ, ընդունումը։ Հետևաբար այստեղ կարծում եմ, որ բավականին մեծ աշխատանք ունենք դեռևս անելու այդ ստանդարտը նկարագրելու իմաստով, այսինքն կարծում եմ, որ այդ ստանդարտների նկարագրությունը մեր մոտ այս պահին են մակարդակում չի, որ մենք համարենք, որ այդտեղ հարցերը ամբողջությամբ լուծված են, բայց իհարկե ձեր բարձրացրած հարցը շատ կարևոր է, հետագայում ինչպես ենք մենք նաև վերաբերում այդ գործընթացին, ու այդտեղ թույլ տվեք ասել, շինարարության ավարտով մեր խնդիրները չեն ավարտվում, որովհետև
մենք նաև հետո բազմիցս արձանագրում ենք, որ շահագործման հանձնված դպրոցներն էլ հետո պետք է պատշաճ պահպանվեն։ Եվ այդտեղ պետք է լինի հոգատար ու սրտացավ վերաբերմունք այդ իրականացված ներդրման, այդ ձեռքբերված գույքի և կառուցված շենքի նկատմամբ, որը ոչ միշտ է այնպիսին, ինչպիսին պիտի լինի, և այստեղ այո, դա նաև կրթության համակարգի հարցն է, և այդ վերաբերմունքը պետք է ձևավորել կրթական համակարգի հետևողական աշխատանքով, այդտեղ մեծ աշխատանք ունենք անելու։ Պարոն վարչապետ, դուք հիշատակեցիք մարզագույքի որոշումը, ձեր թույլ տվությամբ երկու բառով ներկայացնեմ, ինչ ենք նաև այստեղ անում։ Մոտավորապես 300 միլիոն դրամի շրջանակներում 96 մարզական կառույցների մարզական գույք է հատկացվում, որոնց մեծ մասը մարզադպրոցներ են, 28-ը ՊՕԱԿ հանդիսացող, 61-ը համայնքային մարզադպրոցներ են, նաև 5 ազգային ֆեդերացիաների և 2 կազմակերպությունների ենք տրամադրում մարզագույք, որոնք մարզադպրոցներ ունեն, և շատ էական է, որ այս մարզագույքի զգալի մասը բաշխվում է մարզային մարզական կառույցներին, որով էապես նպաստում ենք սպորտով զբաղվելու հնարավորությունները մարզերում ընդլայնելուն, և սա էլ մեր շարունակական քաղաքականությունն է, հետևել գույքի որակին, բայց նաև ապահովել դրա հասանելիությունը մեր մարզիկների և երեխաների համար, որոնք սպորտով են զբաղվում։ Շնորհակալություն։ Շնորհակալ եմ, Տիկին Անդրեասյան, տեսեք, նույն գույքի պահպանման հետ կապված նաև այդտեղ էլ շատ լուրջ հարցեր կան, օրինակ նույն դպրոցներում երկու մոդել կա գույքի պահպանման, օրինակ կան տեղեր, որտեղ չգիտեմ, գուցե հուսահատ կամ այլ նկատառումներով այնպես անում են, որ գույքը նարավորինս քիչ օգտագործի, որ նարավորինս քիչ մաշվի, այսինքն նարավորինս ման եղավ, դասերն ավարտվեց, զանգը խփեց, որ ես ինչ լավա, դռները փակեք, բանը շարեք, փակեք, որ հանգարց երեխեքը մոտ չկան։ Բայց երկրորդը, ես երբ որ ասում եմ պետական սեփական չէ, ես հետո անդրադառնում եմ երեխեքի վրա, որովհետև երեխեքը միշտ չի, որ իրանց դպրոցի ծորակին վերաբերվում են ինձ, ոնց որ իրանց տան ծորակին են վերաբերվում, ստեղ էլ պետք է մենք բան անենք, որովհետև օրինակ ես վիզուալ ինչքան հասկանում եմ, որ դպրոցում, այլ տեղերում, ես էլ հետաքրքիր բանա, պետք է հասկանանք ինչից է, օրինակ ոչ մեկ իրանց տանը աթոռի վրա իր անունը դանակով չի գրում, չէ, ես չգիտեմ տենց դեպք, հա, ես անկեղծ ոչ մի տեղ չեմ հանդիպել տենց բան, որ մեկը, ասենք, դանակով իր անունը սենց սեղանի վրա կամ բանի վրա, աթոռի վրա գրելա, բայց տասնյակ դպրոցներում, բաներում, համասարաններում մենք տարբեր անուններ ենք տեսնում, որ դանակով սենց ինչի, հետաքրքիր բան է, ինչի, ասենք, օրինակ ձեր տանը ինչի չես գրում, եթե դա իրա մեջ խոր հիմաստ կա, տանը կամ պատին, ինչ է երեխեքը նկարել սովորելու համար, հա, բայց աթոռի վրա ոչ մեկ դանակով բան չի անում, ընդ որում հետաքրքիր, այդ նույն բաներ եկեղեցիների պատերին, պատմամշակութային հուշարձանների պատերին, ոչ մեկ իրա տանը բան չի անում, դանակով չի գրում, դրան վրա ասենք ենթադրենք, ես ինչն ու ես ինչը 1900 բանին, ասենք 2016 թվականի ապրիլի 8-ին ստեղ տոլմակերան, ասենք տանը, բայց ասենք չգիտես ինչի եկեղեցու կամ որև է այլ բանի վրա այդ գրում են։ Սրանք գիտեք նյութեր են, որոնք սենց ասում ենք, ծիծաղում ենք, բայց իվերջու սրանք բան են անում, ինչ-որ վարվելակերպ են, մենք իրոք պետք է հասկանանք ինչն է պատճառը սրա։ Սա իմ ինձ թվում է, և սա մեր կառավարության հետաքրքրության ոլորտում է, մենք պետք է սենց գործերով զբաղվենք, հետազոտություններ անենք, որովհետև դա ինքներս մեզ հասկանալու պրոցեսը, որովհետև ովքեր ենք, չէ՞ լավ, հիմա ես չեմ ուզում հերթով գնանք, ասենք եկեք խոստով անենք, ով է արել ժամանակին տենց բան, դահլիճում ներկաներից ով չի արել, բայց այդ ուրիշների մասին չենք, չէ՞ խոսում, մեր մասին ենք խոսում, մեր սովորությունների, մեր բնավորության, մեր բանի, ասենք, դա շատ հետ, ու որը արտահայտվում է, մեր սոցիալ հոգեբանության մեջ, հիմա կրթահամալիրների հետ կապված, ես ուզում եմ մի հետաքրքիր ֆենոմենի մասին ասեմ, որը էլի սոցիալ հոգեբանության հետ ուղիղ կապ ունի,
կրթահամալիրների նախագիծը հիշում եք ինչ հետակապված, երբ որ մենք ունենք աշակերտների բավարար թիվ չունեցող դպրոցներ, ասենք որտեղ կան 15-20, 25 աշակերտներ, մենք ասում ենք մի հարմար տեղում դպրոց մի կրթահամալիր կառուցենք, որովհետև կրթության համար միջավայրն էլ է կարևոր, չէ՞, երեխաների այդ շարժը եւ ծախ պետական ծախսի արդյունավետության մեջ չի մենակ խնդիր, այլ միջավայր, միջավայր ստեղծելու։ Հիմա օրինակ մի քանի առնվազն դեպքեր եղել են, երբ ինձ մոտենում են, ասում են, գիտեք ինչ, մեր գյուղի դպրոցը մի փակեք։ Մենք ասում ենք, բայց կներեք, մենք ձեր գյուղի դպրոցը չենք փակում, մենք ձեր գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում, որովհետև այդ կրթահամալիրը ենթադրենք 5 գյուղի աշակերտների, ընդ որում մեր պայմանավորվածություններն են, որ ճանապարհները նորոգելու ենք, միկրոավտոբուսներ ենք կամ ավտոբուսներ ենք ձեռք բերելու, պրոֆեսիոնալ վարորդներ ենք նշանակելու, որ գան տանեն երեխեքին առավոտ։ Ես էլ այդ ակսիոմա, ասում եմ, մենք ձեր գյուղի դպրոցը չենք փակում, մենք գյուղի համար նոր դպրոց ենք կառուցում։ Եվ ասենք օրինակ հիմա Երևան քաղաքում բազմաթիվ աշակերտներ կան, որ իրենց տնից իրենց դպրոցը 20 կիլոմետր հեռու է։ Բայց այս մտածողությունն էլ մենք պետք է մարդկանց ասենք, որ բան չկա էլի տենց, որ դպրոցը պետք է տնից հեռու լինի, ասենք ենթադրենք 200 մետր, եւ չի կարող, եթե Երևանում կարող է հեռու լինել 20 կիլոմետր, ինչու գյուղում, ես իհարկե համոզված եմ, որ մենք ամեն ինչ անում ենք կիլոմետրեր նվազեցնելու համար, ասենք 20 կիլոմետրանոց տարբերակ դժվար թե ունենանք, ասենք ինչքան, մի 3, 7, մաքսիմում 7-10, ընդ որում կառավարությունը միկրոավտոբուս տալու է, դա էլ առիթա ճանապարհները։ Մենք մարդկանց այս պետք է ասենք, որ ոչ մի դպրոց հանրապետությունում չի փակվում, ընդհակառակը այդ գյուղերի համար կառուցվում են նոր դպրոցներ, որտեղ լինի մարզագույք, նորմալ շենքային պայմաններ եւ այլն, եւ այսպես շարունակ։ Որտեղ այդ շատ վտանգավոր խոսույթ է, որ մեր գյուղի դպրոցը փակում են, հանրապետությունում ոչ մի գյուղի դպրոց չի փակվում, հանրապետությունում կառուցվում են նոր դպրոցներ բոլոր գյուղերի համար, բոլոր բնակավայրերի համար։ Եվ սա էլի դիտանկյուն է։ Պատկերացրեք, կան չէ երեխաներ, որ հիմա ասենք 9-րդ մասիվից գալիս են, օրինակ կենտրոն են դպրոց գնում, կամ ընդհակառակը հարավարևմտյան թաղամասից գնում են դպրոց նոր Նորքի Զանգված, ասենք կլինի 20 կիլոմետր, կլինի 15-20, 30 նույնիսկ կիլոմետր կլինի, եւ ճանապարհի վրա համոզված ենք, ասենք կես ժամ 40 րոպե ժամանակ են ծախսում, եւ չեն բանանում, որ վայ, ես ինչա, այն պայմաններում, երբ որ հաստատ համ հարավարևմտյան թաղամասում դպրոց կա, համ նոր Նորքում դպրոց կա, իրանք ծնողները գնում են երեխեքին իրանց ընկալմամբ, իրենց գնահատականն է, իրենք ավելի լավ կրթության հետևից են, չէ՞, գնում։ Իսկ ով ասել, որ գյուղի երեխան ավելի լավ կրթության հետևից գնալու իրավունք չունի, դա միայն Երևանում ապրողների մենաշնորհն է, որ իրանք կարող են 10 կիլոմետր կտրել գնալ ավելի լավ կրթության հետևից։ Ընդ որում այս դեպքում է, մենք ասում ենք կառավարությանն այդ հոգսը, անվտանգ երեխաներին տանել եւ հետ բերել։ Համեցեք։ Վարչապետ, շատ կարևոր բան եք ասում, ընդ որում ես ասեմ, որ մեր դիտարկումները ցույց են տալիս, որ իրականում հենց այդ պատճառով է, որ մեր գյուղերից մարդիկ նաև տեղափոխվում են, այսինքն հենց այն պատճառով, որ իրենք մտածում են, որ իրենց երեխաները չունեն լավ կրթության հնարավորություն, ապրելով հենց իրենց տանը, իսկ հիմա այն, ինչ որ մենք առաջարկում ենք, նշանակում է, որ իրենք կարող են մնալ, շարունակել բնակվել իրենց տներում եւ իրենց երեխաները կունենան նույն որակի կրթությունը, ինչ որ հիմա իրենք այդ գյուղերից տեղափոխվելով մոտակա քաղաքներ, ավելի խոշոր բնակավայրերը փորձում են ապահովել։ Ու սա իրականում մի բան է, որը տեղի է ունենում, եւ կարծում եմ, որ կարիք չկա դա բացատրելու, որովհետեւ բոլորը իրենց շրջապատում տեսնում են, ինչպես են մարդիկ իրենց երեխաների դպրոցական տարիքը մոտենալուն պես ընտանիքով տեղափոխվում մոտակա բնակավայր, որպեսզի կարողանան իրենց երեխաներին իրենց պատկերացրած ավելի լավ կրթությանը հասանելի դարձնել, եւ սա այս պահին այս ծրագրի միջոցով պետությունը լուծում է, եւ ճիշտ եք ասում, այդ ուրեմն ուղերձը պետք է շատ ավելի հաճախ տանք, որովհետեւ կներեք, մի օրինակ եմ ուզում պատմել, վերջերս առիթ ունեցա խոսելու մի դպրոցի ներկայացուցիչի հետ, որտեղ միջև 10 երեխա էր,
կոնկրետ թիվը չեմ նշում, որպեսզի դպրոցի այդպես նույնականացման խնդիր չառաջանա, եւ այդտեղ այդ դպրոցի աշխատակիցը ինձ ասում էր, գիտեք, ասում էր, ես առաջին հերթին դա ուզում եմ մեր երեխաների համար, որովհետեւ իրենք զրկված են այն բոլոր հնարավոր նաև սոցիալականացման հնարավորություններից, որ մյուս դպրոցներում կա, ասում էր, օրինակ, այդ երեխաները երբեք դասից չեն փախնում, որովհետև ուրիշ ոչինչ չկա անելու։ Որտեվ դաս չկա, որ դաս կա։ Չէ, նկատի ունեմ, որ դպրոցից բացի ուրիշ որևէ տեղ չկա գնալու եւ ուրիշ որևէ զբաղմունք չկա, որը նրանց կարողանա տանել եւ այդ զարգացման հնարավորությունը տալ։ Տիկին Անդրեասյանուց։ Երեխը կսկսելու են զանգվածաբար փախնել դասից, մենք չենք խրախուսում, չէ՞, դասից փախնել։ Դասից փախնելը բնականաբար չենք խրախուսում, պան վարչապետ, հատկապես որ վերջի զանգն է եւ շուտով դասերը ավարտվում են արձակուրդը, բայց վաղը բոլորը փախնելու չէ միաժամանակ։ Ամեն դեպքում դա էլ ուսումնական պրոցեսի սոցիալականացման բաղադրիչ է եւ բազմաթիվ իրողություն ներկան, որոնք այդ դպրոցներում ուղղակի հնարավոր չեն, ինչքան էլ ջանք դնենք։ Շատ լավ, իմ ասածն էնա, որ մենք մարդ պետք է արձանագրենք, որ ոչ միտեղ դպրոց չի փակվում, բոլոր տեղերը կառուցվում է դպրոց, այլ բան դպրոցի տեղաբաշխման հետ կապված ընկալում, այդ էլ է սոցիալ հոգեբանական մի իրադրություն, որ ասում եմ, իրականում այդքան էլ օբյեկտիվ չի արտահայտում պատկերը։ Շատ լավ, հարգելի գործընկերներ, այլ դիտարկումներ կան։ Չկա, նստայդեմ, դրվում է քվեարկության, ովքեր են դեմ որոշման ընդունմանը, դեմ չկա, որոշումն ընդունված է։